Ես անկեղծ ասած դժվարանում եմ հիշել այս պահին, երբևէ մենք ունեցել ենք ավելի մեծ թվով մասնակիցներ, թե ոչ, ու դա խնդիր չի, կարող ենք ճշտել, որ համենայն դեպս 2012 թվականից այս կողմ մենք նման մեծ թվով մասնակիցներ, որոնք առաջադրման փաստաթղթեր են ներկայացրել, չենք ունեցել. Բնական է, եթե առաջադրվողների թիվը մեծ է, իհարկե դա լրացուցիչ մեծ ծանրաբեռնում է առաջացնում, այստեղ բավական է միայն հիշել, որ յուրաքանչյուր կուսակցություն ունենալու է քվեաթերթիկ տվյալ կուսակցության համար, եւ տվյալ պարագայում, եթե մենք ունենք ուրեմն գրանցված որոշակի քանակով կուսակցություններ, ապա յուրաքանչյուր կուսակցության համար պետք է տպագրվի այդ կուսակցության քվեաթերթիկը, իսկ սա նշանակում է, որ հիմք է ընդունվում ընտրողների թիվը եւ բազմապատկած կուսակցությունների թվով։ Սա իհարկե 26 կուսակցության պարագայում իհարկե ահռելի ծավալ է, ինչը ենթադրում է եւ հասցնել ուրեմն տպագրության իրականացում եւ հասցնել դրանց տարածքային, ապա նաեւ տեղամասային ընտրական հանձնաժողովներ։ Եվ իհարկե, եթե ծավալը մեծանում է, բնական է դա միանշանակ առաջացնում է կազմակերպական առումով նոր խնդիրներ, որոնք պետք է ուղղակի լուծումներ գտնենք եւ փորձենք իրականացնել։ Այս թիվը վերջնական է, պարոն Մուկուչյան, ինչեւ երկրի թիվը հետեւյալն է։ Մենք ունենք առաջադրման ժամկետ։ Առաջադրման ժամկետը ավարտվել է E3 եւ հետեւաբար հրապարակված թիվը վերջնական է այն առումով, որ կարող ենք ասել, թե քանի կուսակցություններ առաջադրվել։ Ինչպես մենք երեք տեղեկացրել էինք, առաջադրվել էին 27 ուրեմն քաղաքական ուժեր, որոնցից 4-ը դաշինք էին, մյուսները կուսակցություններ։ Այս նիստում հրապարակվեց, որ ունեցել ենք դիմում, որը 3 է ներկայացվել, առաջադրման փաստաթղթերը ներկայացնելուց հետո ուրեմն ժամեր անց ներկայացվել էր դիմում, դիմումը սահմանված կարգով 8 էր եղել եւ այսօր քննարկվեց այդ դիմումը։ Այսօր կարող ենք հստակ ասել մի բան, որ թիվը բնական է չի կարող ավելանալ, որովհետեւ առաջադրումների ժամկետը ավարտվել է, ինչը նշանակում է, որ նոր առաջադրումներ լինել չեն կարող։ Նվազման առումով ես չեմ կարող այս պահին որևէ դատողություն անել, որովհետեւ կա ըստ էության նվազելու առումով 2 հնարավորություն։ Տարբերակ 1, երբ որևէ կուսակցություն նորից էլի դիմում է ներկայացնում, ինչպես 3-ը դիմումը, խնդրելով չքննարկել իր փաստաթղթերը եւ հետ վերադարձնել մինչեւ գրանցման ժամկետի օրը, եւ տարբերակ 2, երբ փաստաթղթերի ուսումնասիրման արդյունքում որոշում է կայացնվում այս կամ այն կուսակցության դաշինքի գրանցումը մերժելու մասին։ Ամսի 30-ը վերջնաժամկետն է, ամսի 30-ին տեղի է ունենալու արդեն նիստ, որի ժամանակ կընդունվի որոշում կուսակցությունների գրանցման մասին եւ կուսակցությունների դաշինքի։ Պարոն Մուկուչյան, հաշվառնելով սահմանային լարվածությունը, քննարկել եք իշխանության հետ, վերնախավի հետ, որ հնարավոր է չեղարկվեն ընտրությունները, թե դուք պատրաստվում եք ընտրություններին։ Ոչ, ես որևէ նման քննարկման չեմ մասնակցել, որևէ մեկի հետ նման խնդիր չեմ քննարկել։ Կան ընտրական գործընթացներ, որոնք սահմանված են ընտրական օրենսգրքում հստակ որոշակի ժամկետներում իրականացնելու առումով։ Հետևաբար ցանկացած գործառույթ, եթե չի իրականացվում տվյալ օրը, վաղը կարող է արդեն ուշ լինել այդ գործառույթն իրականացնելու համար։ Ինչպես նշել եմ, բավականին մեծ ծավալ է, շատ կարճ ժամկետներ, եւ առավել եւս, ինչպես արդեն քիչ առաջ խոսքումս հիշատակեցի, եթե միայն մենք հաշվի առնենք քվեաթերթիկների տպագրման ծավալը, արդեն իսկ գործ ունենք ահռելի քանակով տպականակ, ուրեմն քվեաթերթիկների հետ, որի տպագրումը առանցին խնդիր է, դրանց ուրեմն սահմանված կարգով տարածքային հանձնաժողովներ հասցնելը առանցին խնդիր է։ Մենք այս պահին զբաղված ենք այդ խնդիրներին բոլորին լուծումներ գտնելով, լուծումներ մտածելով, որպեսզի սահմանված բոլոր ժամկետները պահպանվեն, որևէ ժամկետային խնդիր մենք չունենանք, եւ այսպես ասեմ, քանի որ ժամկետները հաշվարկված են յուրաքանչյուր օրվա հաշվարկով, հետեւաբար որևէ ժամկետ չի կարող որևէ պատճառով բաց թողնվել, որովհետև ըստ էության գործընթացը բնական է այնպիսին է, որ հնարավոր չէ բաց թողնել որևէ ժամկետ եւ հետո փորձել այդ ժամկետը վերականգնել։ Դրա համար առօրյա գործառույթները իրականացվում են։ Երևի պաշտոնական փոփոխություն լինելու, այսինքն ծախսերի առումով միանշանակ կլինի փոփոխություն, կարծում եմ, որովհետև երբ
պլանավորվում էին ծախսերը, դրանք բնական է նախապես որոշակի կանխատեսումներ են իրականացվում, եւ պետք է լինենք անկեղծ, որ մեր ծախսերը պլանավորելիս մենք երբևէ չենք մտածել, որ նման քանակով առաջադրումներ կունենանք։ Հետևաբար այստեղ ծախսը բնական է ավելանալու է արդեն քվեաթերթիկների տպագրությամբ պայմանավորված։ Պարոն Մուկուչյան, երբ դուք դիմել եք այդ նախագահային որոշակի մտահոգություններ ունեք, որ ընտրական օրենսգրքում փոփոխություններ, եթե ամբողջական իրականացվեն, ինչ որ գործընթացներ հնարավոր չէ լինի կազմակերպել, հասցնել այն փոփոխությունները, որոնք որ ոչ ամբողջական իրականացրեց, որ մի ճշտում անեմ, ինչ նշանակում ես դիմել էի նախագահին։ Դուք հանդիպում քննարկում նախագահի հետ չեք ունեցել ընտրական օրենսգրքում փոփոխությունների հետ կապված։ Մամուլում նման տեղեկություններ։ Դե գիտեք, մամուլում տարաբնույթ տեղեկություններ են լինում, մենք նախագծի վերաբերյալ մեր առաջարկությունները ներկայացրել ենք սահմանված կարգով, դա գաղտնիք չի։ Առիթ ունեցել եմ ասելու, որ դրանք բավականին մեծ ծավալի առաջարկություններ են եղել, եւ դրա վերաբերյալ մեր մոտեցումները, տեսակետները, առաջարկությունները, կարծիքը եւ այլն լիարժեք ծավալով ներկայացրել ենք այն կարգով, ինչով որ դա ներկայացվում է։ Այս պահին մենք թերևս կարող ենք խոսել մի կարևորագույն հանգամանքի մասին, որ մենք ունենք փոփոխություն ընտրական օրենսգրքում, որը գործելու է այս ընտրությունների ժամանակ։ Մնացած մեծ, ուրեմն, ծավալով նախագիծը, որը նախատեսում էր շատ ավելի տարբեր ինստիտուտներում փոփոխություններ, այս ընտրությունների ժամանակ դա չի գործելու, եւ հետեւաբար ընդհանրապես հիմա, այսպես ասեմ, ժամանակը չէ անգամ դրանց մանրակրկիտ ուսումնասիրման, որովհետեւ աշխատանքի ծանրաբեռնումը այնքան մեծ է, որ ուղղակի օրվա մեջ ժամը չի հերիքում այդ գործառույթներն իրականացնել։ Եվ հանձնաժողովի անդամների առումով ուժերին հաջողվել է բոլորին ծածկել, այն, այսինքն իրենց տրված հնարավորությունները։ Մենք այսօր բաշխեցինք հանձնաժողովներում նախագահների եւ քարտուղարների պաշտոնները, նշանակումները կսկսվեն ամսի 31-ից։ Բնական է բավարար անդրաժեշտ քանակով անձինք, որոնք անցել են համապատասխան ուսուցում եւ ունեն որակավորման վկայականներ, անձանց քանակը բավարարում է լիարժեք, իսկ մնացածը արդեն նշանակումները դրանք կուսակցություն ազգային ժողովում ներկայացված խմբակցությունների ըստայության գործառույթն է, եւ տարածքային ընտրական հանձնաժողովները յուրաքանչյուր տեղամասում երկուական։ Ինչպես իմ խոսքում արդեն նշեցի, չնայած ամսի 31-ից է սկսելու գործառույթը, բայց մենք փորձել ենք առավելագույնը արագ իրականացնել, չսպասել ժամկետի վերջնաժամկետին, ավարտին, այլ քանի որ կարողացանք զուտ կազմակերպական առումով ավելի շուտ ավարտել այդ աշխատանքը, այսօրվա նիստում հենց բաշխումը իրականացրեցինք, որպեսզի լրացուցիչ ժամանակը ավելի շատ լինի նշանակող սուբյեկտների համար, որպեսզի իրենք կարողանան հասցնել այդ գործառույթները պատշաճ իրականացնելու առումով։